Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորի բժշկական կենտրոնում աննախադեպ վիրահատություն է կատարվել, այս և կենտրոնի այլ հնարավորությունների մասին ռեպորտաժ Անահիտ Կարապետյանից։ Բացառիկ վիրահատություն Վանաձորի բժշկական կենտրոնում 90 տարեկան տատիկին կատարվել է կոնքազդրային հոդի էնդոպրոտեզավորում։ Տատին Ռոզա Ստեփանյանն իշտ ամբակում էր վնասել ոտքը։ Մեծ ռիսկայնություն պահանջող վիրահատությունը տևել է 2 ժամ։ Վանաձորի բժշկական կենտրոնը սա նախադեպային հաջողություն է համարում։ Տեսա մի հատ լավ կարմիր կլուբնիկ։ Վեկացա գնացի վեկալա այդ կլուբնիկ։ Ուզում էի կանգնեի, էլ չկարողացա։ Տեստի կանան, չէ էլի խոտա, երևի խոտա սոտ եմ տովել, անգել եմ, էլ չեմ իմացը, ինչ եմ էլ էլ, շատը հույս չեն տալի, բայց իմ բրիրկը հույս տվեց, սաղիվն, բանարես հիմի պարկասում, ասանի խնդրել եմ, կեզ էր կարպանք։ Անգել էր կոտրել էր ծախասրի վզիկը, այդ տարիքում այդ տեսակ կոտրվածքները գտնելու հավանականությունը շատ փոքր է։ Տատիկին կամ սպառնում էր անկողնային վիճակում տանջվելով մահանալ մի քանի ամսվա ընթացքում, կամ պետքա փորձենք մեծ ռիսկերի գնալով կատարել վիրահատություն կոնքազրային հոդի էնդոպրոտեզավորում։ Հարազատների հետ գիտակցելով այդ ամեն ինչը, մանրամասը զրուցելով, եկանք որոշման, որ փորձենք կատարել այդ վիրահատությունը։ Նախնական հետազոտություններից հետո, նորից մեծ ռիսկերը գիտակցելուց հետո, մենք գնացինք վիրահատության և բարգասո Աստված և տատիկի կողմեր և մեր վիրահատությունը անցավ շատ հաջող։ Այս կադրերն արվել են վիրահատությունից 24 ժամ հետո։ Տատին իր հետ կատարվածը հրաշքի անվանում։ Բժիշկը վիրահատությունը հաջողություն բնորոշում ոչ միայն հիվանդի կյանքում, նաև բժիշկների ու կենտրոնի աշխատանքային գործունեության մեջ։ Նման վիրահատություն երբևիցե Վանաձորում չէր արվել տեղի բժիշկների կողմից։ 1-2 անգամ հրավիրվել էին մասնագետներ Երևանից։ Այսօր մենք կարողացանք դա անել տեղի բժշկական ուժերի միջոցով։ Վերջին տարիներին մարզի առողջապահական ոլորտում նորամուծություններ ու ձեռքբերումներ գրանցվում են։ Մարզի առողջապահական ոլորտն էլ շարունակում է մնալ Մասպետ Նալբանդյանի ամենօրյա աշխատանքի ուշադրության տակ։ Վանաձորի բժշկական կենտրոնը տարեց տարի համալրվում է նոր սարքավորումներով, բժիշկներն անցնում են վերապատրաստումներ, և ինչպես բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանն է ասում, չեն սպասում նոր մասնաշենք տեղափոխվելուն։ Նոր մասնաշենք կտեղափոխվեն արդեն նոր ծառայությունների իրականացնելու փորձով ու ստեղծած նոր հնարավորությունների առկայությամբ։ 3 տարի հետո տեղափոխվելուն։ Միայն այն հանգամանքը, որ ինչ հարց բարձրացնում ենք, կոնկրետ մարզպետի կողմից անմիջապես լուծում է ստանում, ամենամեծ հարցը, որը մեզ օդիպես անհրաժեշտ էր, դրանք մեքենաներն էին շտապօգնության։ Որտեվ գիտեք, հիմա ծառայությունը մենք 21 գյուղերում ենք իրականացնում, և հատկապես ձմեռային պայմաններում գերխնդիր էր դառնում, Ford մեքենաները մեր տարածքաշրջանում վատ են աշխատում։ Եվ գիտեք, ստացանք 2 նոր մեքենաներ, բավականին լավ զինված ՈՒԱԶ մեքենաներ, որը, սա մի օրինակ եմ բերում, մնացած բոլոր առումներով, Յումաֆի հետ համագործակցության շրջանակում մարզպետի անմիջական աջակցություններ մեզ, հենց այս աշխատասենյակում հանդիպումը կայացավ, մեր կոլեգաները բավականին ոգևորված էին, որ մեր նախաձեռնությունների, այսպես ասած, վերահսկողությունը անմիջապես մարզպետն է իրականացնում, և դա մեզ հնարավորություն տվեց, միայն անցած տարի ստացանք արդեն բարակ և գերբարակ գաստրոսկոպները, որը գիտեք, նաև նորացինների անհրաժեշտության դեպքում հետազոտություն ենք իրականացնում։ Այսինքն սա համատեղ աշխատանք է, և բոլոր պլանները, որ իրականացնում ենք, համատեղ որոշում ենք և համատեղ իրականացնում ենք։ Այս ամենը 3 տարի առաջ ես մարզպետին եմ ներկայացրել, ստացել եմ աջակցությունը, և անմիջական ղեկավարությամբ կյանքի ենք կոչել։ Եվ լավ է ներ, որ երբ որ մենք քննարկում էինք ծրագիրը, մենք չսպասեցինք նոր շերկ, նոր ծառայություն, նոր որակ, այլ ամեն ինչ իրականացնում ենք տեղում, և արդեն նոր որակով և նոր թիմով
անցում ենք կատարում դեպի նոր ավելի լավ պայմաններ եւ լավ աշխատանքային հնարավորություն։ Նոր պայմաններից առաջ Վանաձորի բժշկական կենտրոնում նոր ծառայությունների մատուցման համակարգի առաջարկվում լապարասկոպիկ վիրահատություններից հետո կան մի շարք առավելություններ։ Նախայն որ 2-3 օրից հիվանդը կարող է տուն գնալ։ Փոքր կտրվածքների արդյունքում հետվիրահատական ցավերը եւս քիչ են լինում։ Հետվիրահատական շրջանի վերականգնումն էլ ավելի արագ է իրականացվում։ Վանաձորի բժշկական կենտրոնի վիրաբուժական բաժանմունքի վարիչ Հովակիմ Գոքորյանը վերջին տարիների ձեռքբերումների թվում նաև նշում է լապարասկոպիկ վիրաբուժությունը։ Կատարվում են հիմնականում դեղապարկի հեռացում, կոլեկտիվներ կատարվում, ինչպես սուր, այնպես էլ քրոնիկ պրոցեսների ժամանակ կատարել են նաև որթանման հերունի հեռացում, կատարվել է լապարասկոպիկ դիագնոստիկա կրծքային վիրաբույժի հետ, կատարվել է թորակոսկոպիա կրծքավանդակի օրգանների զննում, հետագայում դիագնոստիկայի առումով, որպեսզի վիրահատական բուժական տակտիկան որոշվի։ Հայաստանի մասշտաբով եզակի վիրահատությունների թվում նաև դիմացնոտային վիրաբուժությունն է։ Այն արդեն 1 տարի է ինչ իրականացվում է նաև Վանաձորի բժշկական կենտրոնում։ Օսթեոնեկրոզների ռեզեկցիա, այսինքն մասնահատում նարկոմանիայի ֆոնի վրա, որոնք որի հայտ են գալի նարկոմանիայի ֆոնի վրա։ Նաև կատարվում է համարյա թե գրեթե բոլոր վիրահատական միջամտությունները դիմացնոտային շրջանում։ Համենայն դեպս մեր այստեղի պայմանները մեզ թույլ է տալիս, որ կատարենք բոլոր վիրահատական միջամտությունները նորմալ և հիվանդներին կարողանանք բուժել ինչքան հնարավոր է բարձր մակարդակի վրա։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանն ասում է, որ մի քանի տարի առաջ իրենց առջև գերխնդիր էր դրված ծառայությունները դարձնել անվտանգ, ապահով ու որակյալ սանդղակում ներկայանալ։ Հատկանշական է նաև այն, որ տնօրենը ձեռքբերած յուրաքանչյուր հաջողություն վերագրում է ողջ թիմին։ Չառանձնացնելով որևէ բժշկի անուն, դա էլ համարում է կենտրոնի հաջողությունների երաշխիքը՝ թիմային աշխատանքը։ Եվ հիմա երկրորդ էտապում կատարում են այնպիսի վիրահատություններ եւ այնպիսի միջամտություններ, որոնց մասին 3 տարի առաջ խոսելիս մի քիչ թերահավատություն կար եւ նույնիսկ քմծի ծաղեր առաջանում։ Վիրաբուժական ծառայությունների առումով հաճելին այն է, որ ոչ միայն վիրաբույժներն են ակտիվացել, այլ նաեւ տրավմատոլոգները, դիմացնոտային վիրաբույժները, քիչ կոկորտական ջաբանները եւ մի կարեւոր հանգամանք՝ շարունակական գործընթաց է սկսվել։ Այսինքն մարդիկ որ չկարճատև վերապատրաստում են ու հետ գալիս, այլ անընդհատ կապը Երևանի հետ, կապը արտարարտ երկրի հետ պահպանվում է եւ ակտիվ գործընթացի մեջ են մարդիկ։ Առանձին կետով ընդգծելով, որ յուրաքանչյուր հաջողություն նաև իրենց աջակիցների ուշադրության մեջ է, ամեն մի խնդիր լուծելու պատրաստակամությամբ։ Այստեղ առանձնացվում է Մարսպետանի և անձամբ մարզի ղեկավարի անունը, և որ գլխավորն է, խոստանալով նորակառույց բժշկական համալիր գնալուց առաջ դեռ առիթ կունենանք նորանոր ձեռքբերումներ ու մինչև այժմ աննախադեպ բժշկական իրադարձություններ լուսաբանելու։ Անահիտ Կարպետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակելով առողջապահական թեման, անդրադարձ նաև Նորմետ բժշկական կենտրոնի ծառայություններին։ Հաշվի առնելով հասարակության առջև պատասխանատվությունը, մշտապես նոր սարքավորումներով եւ բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթեւս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաեւ ծայրամասային եւ կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի բանության կաբինետը համալրվել է նոր և ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանի արթաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական և հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորում։ Խոսքը վեստիբուլյար վեստիբուլոմետրիայի մասին է, այսինքն որի շնորհիվ իրականացվում է ճշգրիտ ախտորոշում նորագույն սարքավորման միջոցով, դա իրականացվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ այդ սարքավորումը ամբողջ Հայաստանում։
Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ և կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետևյալ տեստերը՝ հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային և օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության և կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը և այլն։ Դա կոմպյուտերային է և օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը և տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլյար ապարատի ֆունկցիայի խանգարման մասին և բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների և ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից և ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաև վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը ևս կարելի է կատարել տեղում Նորմետ բժշկական կենտրոնի ականջանյարդաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող է լինել երկարատև և կրկնվել տարի 2 անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ և կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարժությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն Նորմետի Երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ Նորմետ բժշկական կենտրոն բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը և թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գուարմով Սիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հիմա տեսանյութ լորու արվեստագետներ ֆիլմաշարի հերթական ցուցադրության մասին, որը տեղի է ունեցել մայրաքաղաքում, Գոհար Մովսիսյանն է շարունակում։ Հուլիսի 17-ին Երևանի Նարեկացի արվեստի միության դահլիճում տեղի ունեցավ Ֆորտունա Լորու մարզային հեռուստաընկերությամբ հեռարձակվող Իվան Անտոնյանի հեղինակային Լորու արվեստագետներ ֆիլմաշարի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող Ֆահրատ Աբուջանյանի կյանքի և գործունեությանը նվիրված ֆիլմի ցուցադրությունը։ Ցուցադրությանը ներկա էին հյուրեր ոչ միայն Երևանից, այլև Հանրապետության տարբեր մարզերից։ Հյուրերի թվում էին արտիստներ, երգիչներ, գրողներ, գիտնականներ, զինվորականներ, պետական քաղաքական գործիչներ, լրագրողներ, մայրաքաղաքի մտավորականության լայն շերտերը ներկայացնողներ։ Բացման խոսք ասաց Նարեկացի արվեստի միության գործադիր տնօրեն Լևոն Իվանյանը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող, Լուսարձակ թերթի գլխավոր խմբագիր, հինգ գրքի հեղինակի կյանքն ու գործունեությունը ներկայացնող ֆիլմը նվիրված էր Ֆահրատ Աբուջանյանի խմբագրական գործունեության 25-ամյակին։ Ինչ վերաբերում է Լորու արվեստագետներ շարքին, սա շարքի երկրորդ հանդիպումն է Նարեկաց արվեստագետության դահլիճում և մեր ձեր պատրաստակամությունը կա այդ շարքը թերևս աշնանային դերս ներկայանալու կնայենք շարունակելու համար, իսկ այսօր հետաքրքիր երևի դրանալով, որ Լորու մարզի մշակութային դաշտի ամենակարևոր անձերից մեկը, ով և մշակութային և հասարակական կյանքի ամենաակտիվ մասնակիցն է, Ֆահրատ Աբուջանյանի գործունեության ներողված։ Դժվար է Ֆահրատի նման մարդու հանդիպել, պարզ, համեստ, միամիտ, ազնիվ, հայրենասեր, ընկերասեր, ընտանիքասեր, երկրասեր, զարմանալի մարդ է, Ֆահրատ, զարմանալի։
Հավատարիմ Նարեկացի արվեստի միությունում ձևավորված ավանդույթին ստեղծագործական բեղուն գործունեության խորհրդանիշ նուր հուշանվեր հանձնվեց օրվա հերոս Վահրադ Աբուջանյանին։ Նպատակն էր էլ ավելի հիշարժան դարձնել մեծ արման ցերեկույթը։ Միջոցառումը վարեց Մովսես Խորենացի մեդալակիր Ջիվան Սարգսյանը, ինչից հետո սկսվեց ֆիլմի ցուցադրությունը։ Ֆիլմի ցուցադրությունից հետո կազմակերպվեց մտքերի փոխանակություն։ Խոսք ասացին Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ Ռուբեն Մաթևոսյանը, Երվանդ Ղազանչյանը, Հայաստանի ժուռնալիստների միության նախագահ Աստղիկ Գևորքյանը։ Շնորհակալանքի խոսք ասացին ֆիլմի հեղինակ Իվան Անտոնյանը և Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող Վահրատ Աբուջանյանը։ Գոհար Մովսիսյան, Ժորա Վարդանյան, Մոլորակ։ Եվ վերջում մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի լորի կատարած այցի մասին, շաբաթներ շարունակ դսեղում մուրճի ձայները չեն դադարում երիտասարդ քանդակագործները, ինչպես ձուկը ջրում օրվա կեսից ավելին սպաղված են թումանյանական հերոսներին կենդանություն տալու գործով։ Առիթը ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյակն է, նպատակը թումանյանի ծննդավայրը բրենդավորելը։ Անուշը, Սարոն, Գիքորը, Չախչախ թագավորը, Սևու կուլիկը, Շուննու կատուն ու էլի հերոսներ այսուհետ թումանյանի տուն թանգարանի Բակիան բաժան մասնիկները կլինեն։ Մշակույթի նախարարությունը մեծ դժվարությամբ կարմիր տուֆի 2 խորանարդ մետրանոց կտորները հասցրել է դսեղ ու թումանյանական թեմաներով մեծադիր քանդակների սիմպոզիում հայտարարել։ Ընտրվել է 12 էսքիզ, սրան էլ գումարվել են վնասազերծված ծառերի կոճղերը։ Հիմա դրանք ևս արվեստի գործեր են, նախաձեռնության հեղինակը հենց այսպիսի արդյունք էր ակնկալում։ Աղջի, ոչ աղկա, լավ կլի, մտածի մի։ Գիքորը ոչ թե գնում, այլ գալիս է Թումանյանի հերոսը վերադառնում է դսեղ։ Ամենայն հայոց բանաստեղծի տուն-թանգարանի Բակում է քանդակվում, ընդառաջ Թումանյանի 150-ամյակին։ Թումանյանի ստեղծագործություններից ինձ համար ամենահուզիչը Գիքորն էր, դրա համար որոշեցի Գիքորին քանդակեմ, Գիքորին ընտրեմ, բոլորին հասանելի լինի, թեկուզ առաջի հայացքից, թեկուզ երկար նայելուց, բայց իմաստը հասկանա, թե խիեմ Գիքորին ընտրել կամ խիեմ հենց այս դրվագը ընտրել։ Նախարարությունը դսեղում թումանյանական թեմաներով քանդակների սիմպոզիում էր հայտարարել։ Ընտրվել են երիտասարդ քանդակագործների 12 էսքիզներ։ Քանդակագործները հանրապետության տարբեր մարզերից են ու Լեռնային Ղարաբաղից։ Կարմիր տուֆի 2 խորանարդ մետրանոց կտորներ ու մշակութային իրարանցում Թումանյանի դսեղում։ Աշխատանքային եռուզերն արդեն 1 ամիս է ինչ իրականացվում է Գեղարվեստի պետական ակադեմիայի շրջանավարտների և ուսանողների կողմից։ Վերջիններից խոսքով սա բացառիկ հնարավորություն է, ասում են, մի կողմից սիրելի Թումանյանն է, ինչը պատիվ ու հպարտություն է, մյուսում նաև նոր աշխատանքային հնարավորությունները։ Սևու կուլիկ հեքիաթից եմ ընտրել կերպարը, հայրիկն է կանգնած դրան մոտ, իր ուլիկների համար երգում ու կաթավերում, այդ է սրանը, մեզ ձեռքբերում այմ համար ես շատ մեծ։ Լոռում արսպետն ուղեկցում է նախարար Ամիրյանին, զրուցում են քանդակագործների հետ, խոսում ընտրված հերոսներից ու Թումանյանի ստեղծագործություններից, քանդակագործներն էլ կես կատակ, կես լուրջ կարևոր հայտարարություն են անում դսեղի փոքրիկներն իրենց խոստացել են քանդակագործ դառնալ ու իրենց աշխատանքներում ներկայացնել համագյուղացուն ու մեծ բանաստեղծին։ Թումանյանի տուն-թանգարանի փողոցում նրա ստեղծագործությունների հերոսներն են Անուշը, Խոսող ձուկը, Շունն ու կատուն, Սևու կուլիկը և այլն, իսկ գյուղ տանող ճանապարհին դսեղի հյուրերին շուտով կդիմավորի այս քանդակը։ Անուշը, ով ծարավ անցորդին, կուժով ջուր կառաջարկի, քանդակի հեղինակն էլ լորեցի է։ Երկրորդ կուժը, որ քանդակված է, այդտեղից պետք է ջուր գնա, ինքը շատ տրվան պետք է դառնա, իսկ երկրորդ կուժը, քանի որ ոնց նկատում ենք, ինքը բռնած է մատների ծայրերով, դրանով փորձել եմ ցույց տալ այդ քժի դատարկ վիճակը, թեթևությունը, որ ինչքան է թեթև, որ ինքը այդպես մատերով բռնած բերում է, ու դատարկ կուժը իհարկե ինքը ասենք գնացել է ջրի, բայց իմաստը իր ջրի գնալը չի ելել ու այդպես դատարկ քժով էլ հետա գալիս, փորձել եմ նաև դեմքին տալ այն տպավորությունը, ինքը որ նայում եք ասենք այդքան էլ ուրախ չի ինքը, քանի որ ասենք իրան ինչ-ինչ առումներով ասենք թույլ տալուց չեն եղել, չէ՞ որ այդ սիրավ է բնա, թե ինչնա, այդ տխրությունն ու բանը փորձել եմ այդ ձևով արտահայտել քարի մեջ։ Խոսող ձուկ հեքիաթը Թումանյանի հեքիաթներից, որ լավություն արագացի ջուրը, այս հեքիաթը ինձ շատ դուր եկավ, լավության մասին է, որ փորձեցի, իմ պատկերացնելով այդ հեքիաթը փորձեմ
փանդակի տեսքով ներկայացնել։ Նախարար Ամիրյանն ասում է, Թումանյանի Հոբելյանին ընդառաջ ենթակառուցվածքների բարեկարգում ևս նախատեսվում է նախարության կողմից։ Բարերար երաժիշտ Աշոտ Տիգրանյանի կողմից ներդրում է արվել 8 միլիոն դրամի։ Եթե նկատում եք, մենք ենթակառուցվածքների շինարարությունն ենք ավարտին հասցնում, իսկ դա հնարավորություն է զբոսաշրջիկին կամ Թումանյանի տուն-թանգարան այցելած մարդուն այցելուին մի քիչ ավելի երկար պահել այստեղ, քան նախկինում էր։ Մարդիկ հնարավորություն են հանգստի կետում հանգստանալու, վերականգնելու իրենց ուժերը և մեկ անգամ ևս դիտելու այն էքսպոզիցիան, որ ցուցադրվում է այստեղ և հայտնվելու ընդհանրապես թումանյանական աշխարհում։ Բանաստեղծի տուն-թանգարանի բակում նաև փայտե քանդակներ են, որտեղ ևս Թումանյանի հերոսներն են ներկայացված Քաչ Նազարից մինչև Ծիտը։ Քանդակների ստեղծման համար մշակույթի նախարարությունը 12 միլիոն դրամի ներդրում է արել։ 20 միլիոն դրամ ներդրում և արդյունքում ունենք զբոսաշրջության համար շատ գեղեցիկ մի վայր, ավելի հարստացված, ավելի գեղեցկացված, նորացված և հարմարավետ պայմաններ ստեղծած այցելուների համար։ Կարծում եմ արժե տարեկան գոնե մեկ նման ծրագիր իրականության կյանքի կոչել։ Ըստ նախարար Ամիրյանի, նախաձեռնությունը մի քանի նպատակ ունի. զբոսաշրջիկին հրավիրել դստեղ ծանոթացնել Թումանյանի աշխարհին ու որքան հնարավոր է նրա գյուղը դարձնել գրավիչ, զբոսաշրջիկին էլ երկար պահել դստեղում։ Կավելացնի տուրիստների քանակը, այցելուները հիմնականում մեր ներքին տուրիզմի զարգացմանը կնպաստի, որովհետև մենք շատ լավ գիտակցում ենք, որ հիմնականում այս գյուղ այցելում են մեր դպրոցահասակ երեխաները, ինչու չէ նաև մեր արտասահմանից ժամանած հայազգի մեր հայորդիները, ովքեր լինելով հայ, իրենց պարտն են համարում անպայման այցելել դսեղ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարան։ Իսկ նմանատիպ միջոցառումներով, սիմպոզիումներով, նաև ցուցահանդեսներով բնականաբար այցելությունների քանակը էլ ավելի կավելացնի և դսեղը հայտնի կդառնա բոլորի համար։ Թումանյանական ստեղծագործությունների հերոսների քանդակներն ավարտուն տեսք կունենան հուլիսի 26-ին ու կմնան դսեղում։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, դսեղ։ Այսքան այս թողարկման համար սպասվող եղանակի մասին վարկյաններ անց տեղեկություններ կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Եղանակի տեսության աճակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evaden ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում առկա բարձր ջերմային ֆոնը շարունակում է պահպանվել։ Հուլիսի 20-ից 24-ը Երևանում Արարատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 40 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմայից 5-ից 7 աստիճանով։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ցուցիչը կանխատեսվում է 7, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 նկատ ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը նեապես չի փոխվի։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 13-ից 24 աստիճան տաքություն, ամբողջ օրը երկինքը կլինի պարզ և անամպ։ Ալավերդիում կգրանցվի մարզում ամենաբարձր ջերմաստիճանը 20-ից մինչև 29 աստիճան և առանց անպամատության տաք օր։ Սպիտակում սպասվում է գիշերը 16, ցերեկը 27 աստիճան տաքություն, թեթև և կարճատև անպամատությունը փոքրինչ զովանալու հնարավորություն կստեղծի։ Ստեփանավանում կդիտվի 15-ից մինչև 24 աստիճան տաքություն, վաղարավոտից մինչ երեկո երկինքը պարզ կլինի։ Վանաձորում կգրանցվի 18-ից մինչև 25 աստիճան տաքություն, այստեղ նույնպես օրը կլինի տաք և արևային, միայն կեսօրից հետո սպասվող թեթև անպամատությունը մի փոքր կզովացնի։ Երևանում հուլիսի 20-ին կանխատեսվում է 24-ից մինչև 36 աստիճան տաքություն, ամբողջ օրը կլինի արևի ջերմ իշխանության ներքո։ Մենք Հայաստանում չենք դիմանում նման շոքերին, մինչդեռ եղանակն ամբողջ աշխարհում է չարկատակներ անում։ Մի տեղ մահանում են շոքից, մի ուրիշտեղ սրտահարությունից։ Ճապոնիայի մարտակարգ շոքերի հետևանքով մահացել է 6 մարդ, 7068-ը հոսպիտալացվել են։ Տուժածների գրեթե կեսը, 49%-ը 65 տարեկանից բարձր անձինք են։ Իսկ ահա Արգենտինայում աննախադեպ սրտերը խլել են 7 մարդու կյանք։ Արգենտինայում ուժեղ զարնամանիքները սկսվել են դեռևս նախորդ շաբաթվանից։ Սան Կարլոս դե Բարիլոչե քաղաքում այդ բնակավայրի համար գրանցվել է բացարձակ ռեկորդային մինչև 25 աստիճան ցուրտ եղանակ։
Այնպես որ չբողոքենք մեր եղանակից, ուղղակի գտնենք զովանալու ավելի լավ և հաճելի տարբերակներ։ Ցտեսություն։